Роберт Քոչարյանի փաստաբաններն հանձնում են պաշտոնաթող նախագահի պաշտպանությունը ստանձնելուց հետո ստանում են բազմաթիվ սպառնալիքներ եւ վիրավորանքներ։ Համացանցում նրանց մասին գրեթե յուրաքանչյուր գրառման տակ կարելի է տեսնել սպառնալից բնույթի մեկնաբանություններ։ Հայկ Ալոնյանը փաստաբանների թիմին միացել է վերջերս, սակայն նա եւս անմասն չի մնացել նման մեկնաբանություններից։ Դու կպատժվես, դու ազգի դավաճան ես, դու կպատժվես, Ռոբերտ հետ միասին դու էլ ես դատվելու, մենք բանը դու ժողովրդի դեմ ես, դուրս եկել տանը տեղը գիտեմ։ Փաստաբանը նշում է, իրավապահ մարմիններն իրավիճակին ծանոթ են, սակայն որևէ կերպ չեն արձագանքում։ Գործընկերների հետ պատրաստվում են քննարկել ոստիկանություն դիմելու հարցը։ Հայկ Ալոմյանը կարծում է, որ այս ամենը նաև անուղղակի ճնշում է դատարանի վրա։ Ես ինչ որ արվում է փաստաբանների նկատմամբ, արվում է նաև որպեսզի լսացնեն դատավորին, որը վերաքննիչ դատարանում այս գործը քննելու է, չէ՞։ Այսինքն դատավորը, որ այս ամենը տեսնում է, ինքը իրան զգալու է ճնշումների զերծ, դուք ո՞նց եք պատկերացնում։ Դուք փորձեք իր տեղը ձեզ դնել։ Ինքը հիմա մտածում է այսպես, չէ՞, որ եթե ես հանկարծ ողոքը, ողոքները համարեմ հիմնավորված և հանկարծ բաց թողեմ գրավով, օրինակ, ինչ ա սպասվում, եթե փաստաբաններին, ովքեր որ բաց թողողը չեն, սենց են վերաբերվում։ Վիրավորանքների և սպառնալիքների հեղինակները համոզված են, որ ներկա իշխանությունները դա կհանդուրժեն, կարծում է Հայկ Ալոմյանը։ Այս համատեքստում փաստաբանն արագ և էֆեկտիվ լուծում է տեսնում։ Ես համոզված եմ, ավելի քան համոզված եմ, որ եթե մեր վարչապետը իր բազմաթիվ հրապարակային ելույթների ժամանակ մի րոպե, կես րոպե ընդամենը Քոչարյանին այս ամեն ինչը դադարեցնել, դուք համոզված եղեք մի րոպե հետո այս ամեն ինչը դադարեցրել է։ Մինչ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները խոսում են ճշումների մասին, նրանց գործընկերները փորձում են բացատրել մի պարզ ճշմարտություն։ Փաստաբաններն ուղղակի կատարում են մասնագիտական պարտականությունները։ Իրավապաշտպան Ավետիկ Իշխանյանը նշում է, որ սա նման առաջին դեպքը չէ։ Մեր հանրությունը դեռևս չի պատկերացնում արդար դատավորության սկզբունքները, որ պետք է ցանկացած ամենածանր հանցակրության մեջ մեղադրվող հանձնավորությունը հնարավորություն ունենա արդար դատավորության, որի կարևոր բաղադրիչներից մեկն է փաստաբան և ցանկալի որակյալ փաստաբանը ունենալու անհրաժեշտությունը։ Եվ մենք դեռ հեռու ենք այդ քաղաքակրթական մակարդակից, և ես մի քանի փաստեր եմ ուզում իջեցնել հենց նույն հոկտեմբերի 27-ի հաբեկչական դեպքից հետո Նայիրի Հունանյանի և նրանց փաստաբաններին ինչպես էին այպանում, իսկ փաստաբաններն էլ վախվորած խոսում էին, որ այս պաշտպանությունը մի համարեք որպես իրական պաշտպանություն։ Այսինքն նրանք փաստաբաններն էլ էին, այսպես ասած, կաշկանդված, ես ծայրահեղ օրինակ բերեցի, բայց այդպիսի դեպքեր բազմից են եղել մեզ մոտ։ Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններից Հայկ Ալոմյանի համար սա առաջին աղմկալից դատավարությունը չէ։ 2013 թվականին Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի տան մոտ տեղի ունեցած սպանությունից հետո նա պաշտպանում էր սպանված Ավետիկ Բուդաղյանի եղբոր Հարա Բուդաղյանի շահերը։ Վերջինս մեղադրվում էր Սուրիկ Խաչատրյանի դեմ մահապորս կազմակերպելու մեջ։ Դե իսկ Քոչարյանի մյուս փաստաբան Ռուբեն Սահակյանը հայտնի է դեռևս 88 թվականից։ Նա եղել է Սումգայիթում հայկական ջարդերի ստուժած հայերի փաստաբանը։ Այդ ամեն ինչը մոռացվում է, որովհետև երբ որ հասարակությունը, այսպես ասենք, էքստազի մեջ է, այսպես ասենք, և մի ճշմարտություն է ընդամենը ունենում, նա կարող է երեկվա իր կողմից հարգված գործիչներին ոտնատակ անել։ Ստեղծված իրավիճակը ստիպել է հայտարարություններով հանդես գալ Մարդու իրավունքների պաշտպանին և Փաստաբանների պալատին։ Փաստաբանների պալատի տնօրեն Արա Զորաբյանը ասում է, որ առաջարկելու են քրեականացնել փաստաբաններին վիրավորելու երևույթը։ Մենք արձանագրել ենք, որ փաստաբանների նկատմամբ հնչում են վիրավորանքներ, հայհոյանքներ, որը որ անթույլատրելի է։ Ավելին, մենք նախապատրաստում ենք Փաստաբանների պալատի խորհրդով քննարկել քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին նախագծի մշակման հարցը և առաջարկելու ենք արդարադատության նախարարությանը, եթե պալատի խորհուրդը հավանություն տվեց, ապա առաջարկելու ենք, որպեսզի քրեականացվի փաստաբանին իր մասնագիտական գործունեության առնչությամբ վիրավորելը։ Վերջին զարգացումները թույլ են տալիս ենթադրել, որ մարտի 1-ի դատական գործերը և դրանց քննությունը կարող են տարիներ տևել, և կողմերի համար չափազանց կարևոր է լինելու, որ վերջնական վճռից հետո որևէ հարց չմնա։